Երեխաներ, նորաշակեր ունենք։ Եկեք ծանոթանանք նրան։ Մոնթե, ասա խնդրում եմ, որտեղից ես։ Ես Ամերիկայից եմ։ Շատ լավ, բայց ես նկատի ունեի, թե որն է քո ծննդավայրը։ Հենց այդ ժամանակ եղբայրս, Մոնթեն, առաջին անգամ մտածեց իր հայրենիքի մասին։ Ես ու եղբայրս ծնվել ենք 1.5 տարվա տարբերությամբ Վիսեիլիա քաղաքում, Կալիֆոռնիա, Զաբել և Չարլզ Մելքոնյանների ընտանիքում։ Մեր ծնողները մեզ շատ էին սիրում, ինչպես և մեր քույրերին, Մեյլին ու Մարիսային, և միշտ փորձում էին մեր մեջ սերմանել մարդկային լավագույն հատկանիշները։ Սակայն մեր հայրերի հայրենիքի մասին դառը հիշողությունների և դրան նախորդող իրադարձությունների պատճառով մենք քիչ բան գիտեինք այդ հողերի մասին։ Այն հողերը, որտեղ դարեր շարունակ ապրել են մեր նախնիները և որոնք նրանք ստիպված են եղել լքել մեծ ողբերգության պատճառով, մենք ընտանիքում կոչել ենք հին երկիր։ Մեր կյանքում քիչ բան էր հիշեցնում մեզ այդ հեռավոր երկրի մասին։ Միայն մեր ծնողների մի քանի ընկերներից ու բարեկամներից հաճախ աղոտ պատմություններ էինք լսում։ Չնայած դրան, եղբայրս ճանապարհ գտավ դեպի այս խորհրդավոր երկիր։ Մոնթեն ակտիվ երեխա էր, արդարության հստակ ըմբռնմամբ։ Երբեմն նա տաքարյուն էր և չափազանց կտրուկ, բայց միշտ կարողանում էր պաշտպանել իրեն և ընկերներին։ Մանկուց նա խիզախորեն արդարություն էր տարածում և երբեք աչք չէր փակում ուրիշների հանդեպ բռնությանը, անգամ եթե դրանից տուժում էր։ Նա սպորտի սիրահար էր, խաղում էր բեյսբոլ, որում բավականին մեծ հաջողությունների էր հասնում, բայց ինչպես շատ այլ բաներ, որոնք խոր իմաստ չեն կրում, նա կորցրեց հետաքրքրությունը դրա նկատմամբ։ Սակայն կար մի բան, որում Մոնթեն անկասկած ուներ տաղանդ և ժամանակի հետ չմարող ձգտում, դա կրակելն էր։ Համարի առաջին անգամ, երբ Մոնթեն վերցրեց 22 պտուտակային հրացանը, նա իր մեջ հայտնաբերեց այդ տաղանդը։ Ինչ վերաբերվում է մեր էթնիկ ցակմանը, ապա ինչպես ասացի, մանկության տարիներին մենք գրեթե չէինք մտածում այդ մասին, մինչև չմնացինք մեր հորեղբոր Արմենի մոտ, որի ագարակը միշտ լի էր հյուրերով, տխուր աչքերով և անկեղծ ժպիտներով։ Հորեղբորս հետ մնալը միակ միջոցն էր ինչ-որ կերպ միանալու հայկական, այդքան հարազատ, բայց նաև մոռացված ու հեռավոր ինչ-որ բանին։ Ցավոք սրտի մեր տանը չկային տատիկներ ու պապիկները, որոնք կարող էին պատմել մեզ հայրենիքի մասին, իսկ մեր ծնողներն ինքները քիչ բան գիտեին այդ մասին։ 60-ականների վերջին մեր հայրը բավականաչափ գումար էր կուտակել Եվրոպայով մեկ ճանապարհորդելու համար, և չնայած մեր մանկության բողոքներին, մեր ծնողները մեզ տարան շուրջ երկրյա ճանապարհորդության հին աշխարհով մեկ։ Առաջին երկիրը Հոլանդիան էր, որտեղ Ամստերդամի փողոցներում պատահաբար հանդիպեցինք հայի, Գորգի վաճառականի։ Նաև մեր հայրը արագ լեզու գտան և մենք որոշ ժամանակ անցկացրեցինք այդ մարդու հետ զրուցելով։ Մեր զրուցակիցը կենս ուրախ էր և հայեցի բարյացակամ, մինչև որ զրույցը անդրադարձավ նրա ընտանիքի պատմությանը։ Այդ պահին նրա դեմքը մտնեց, աչքերը լցվեցին ցավով ու արցունքներով, քանի որ նրա ընտանիքը թուրքերի կողմից ոչնչացվել էր հայոց ցեղասպանության ժամանակ։ Երբեք չեմ մոռանա նրա ցավը և նրա հայացքը, երբ նա շրջվեց դեպի ինձ և Մոնթեին և ասաց. «Քահանան նրանց ասաց, որ նրանք կփրկվեն, եթե աղոթեն»։ Թուրքերը եկան եկեղեցի և դանակահարեցին նրանց, երբ նրանք ծնկաճոկ աղոթում էին։ Այդ խեղճ մարդը զրկվեց իր ամբողջ ընտանիքից, այն ամենից, ինչի համար ապրում էր, պայքարի բացակայության պատճառով։ Թեև ես և Մոնթեն երբեք չենք քննարկել այդ տեսարանը, նրա հայացքում ես տեսել եմ միշտ և ամենուր պայքարելու անհրաժեշտության մասին ըմբռնում։ Հաջորդ կանգառը Իսպանիայում էր, Էլ Գրանո դե Կաստելյոնում, ձկնորսական քաղաքում, Կոստա դել Ազարի միջերկրածովային ափին։ Մոտակայքում գտնվող փոքրիկ քաղաքում ես և Մոնթեն, չնայած մեր երիտասարդ տարիքին, մասնակցեցինք ցուլից փախչելուն ավանդական իսպանական ժամանցին։ Այս մրցավազքը մեզ համար մեծ փորձություն էր, քանի որ անգամ մեծահասակներից ամենքը չէր համարձակվում մասնակցել,
Ինչպես եւ սպասվում էր, ամեն բան պլանին հակառակ գնաց։ Ես հայթակեցի ջերփոսի վրա, ակնելով ուղիղ շտապող ցոլի սմբակների տակ։ Նա արդեն պատրաստ էր ինձ հոշոտել, իսկ ես կոտլետ դառնալ։ Բայց հետո Մոնտեն, ով առաջ էր անցել, ետ վազեց ու ցլին իր կողմը շեղեց։ Այս վտանգավոր իրավիճակում դրսևորվեց Մոնտեի թերևս ամենակարևոր հատկությունը, որը նա կարողացավ իր հետ տանել մինչև կյանքի վերջ. անձնորոշությունն ուրիշներին փրկելու համար հարվածն իր վրա վերցնելու պատրաստակամությունը։ Իսպանիայում մենք ավելի երկար մնացինք և նույնիսկ որոշ ժամանակ կարողացանք աճախել տեղի դպրոց։ Եվ հենց այս դպրոցում, այս դասարանում բարձրացվեց Մոնտեի կյանքի գլխավոր հարցը։ Այդ հարցը ոչ էթնիկ ցակման մասին էր, ինչպես կարծում էր ուսուցչուհին նրան հարցնելիս, ոչ էլ քաղաքացիության մասին, ինչպես սկզբում մտածում էր Մոնտեն պատասխանելիս։ Այս հարցը շատ ավելի լայն է և շատ ավելի խորը, քան կարող է թվալ։ Այս հարցը իմ եղբոր կյանքի իմաստն էր և այն հնչում էր այսպես. Որտեղ է քո իսկական տունը։ Եվրոպայով ճանապարհորդել շարունակելով, մեր մայրը պնդեց, որ այցելենք մեր պատմական հայրենիքը, իր ծնողների քաղաքը, որտեղից նրանք ստիպված են եղել փախչել։ Մարզվանը, քաղաքի հայկական անվանումն է, որը մեր ժամանակներում արդեն հնչում էր թուրքական ոճով։ Մարզվանում ապրում էր 20,000 մարդ, ինչպես 75 տարի առաջ։ Տարբերությունը միայն նրանում էր, որ նախկինում քաղաքի զգալի մասը բնակեցված էր հայ ընտանիքներով։ Հետևաբար, դրանց ոչնչացումից հետո, նույնիսկ այսքան տարի անց այս քաղաքում բնակչության թիվը չի ավելացել։ Առաջին բանը, որ տեսանք մարզվան ժամանելուն պես, հին հայկական եկեղեցին էր, որի գերեզմանոցում թաղված էին բազմաթիվ հայգերիներ։ Այս եկեղեցին, որը ժամանակին ծառայում էր որպես Աստծո հետ միավորվելու վայր, մեր առջևում հայտնվեց կիսականդ վիճակում։ Դատելով գրավիչ պաստառներից, թուրքերը որոշ ժամանակ այն օգտագործում էին որպես կինոյի տուն, բայց մեր ժամանելուն պես այն վերջնականապես լքված էր։ Քայլելով այս փոքրիկ քաղաքի փողոցներով մենք փնտրում էինք մայրիկի նախնիների տունը։ Մոնտեին ցնցեց, որ այն տներում, որտեղ այժմ ապրում էին թուրքերը, մինչ օրս մնացել են այն նախկին տերերի իրերը, ում նրանք այդպես բարբարոսաբար սպանել ու քշել էին։ Տներից շատերի դռներին դեռևս պահպանվել էին խաչերի փորագրություններ։ 55 տարի շարունակ նրանք, ովքեր տեղափոխվել են մահապատժի ենթարկված կամ բռնագաղթված հայ հարևանի տները, անգամ չէին փորձել պատշաճ տեսքի բերել դռները, վերացնել փշրված խաչերի մնացորդները կամ գոնը ներկել անարդ հետքերը։ Մենք գտանք մեր նախնիների տունը, բայց ստիպված էինք դրան կողքից նայել, քանի որ այն արդեն այլ մարդկանց էր պատկանում։ Երբ տեղացիները հասկացան, որ հայ ենք, նրանք մեզ խորհուրդ տվեցին այցելել մարզվանի մնացած սակավաթիվ հայ ընտանիքներից մեկին։ Կարաբենսների ընտանիքը մեզ ընդունեց իրենց տանը, որտեղ էլ կարողացանք ավելի մոտիկից ծանոթանալ նրանց հետ ու հարցուփորձ անել քաղաքի հայերի մասին։ Տանտերն ասաց, որ քաղաքում ընդամենը 3 ընտանիք է մնացել և թուրքերի հետ նրանք լավ լեզու էին գտնում։ Բայց ովքեր էին նրանք իրականում։ Նրանց հայերեն խոսքից հասկանալի էր, վաղուց չեն խոսել մայրենի լեզվով, և որ իրենց համար անսովոր էր հայկական հնչյունների կարծրությունը։ Տերերի տունը նույնպես չէր մատնում նրանց պատկանելիությունը հայազգին, այնտեղ բացակայում էին խաչերն ու քրիստոնեական այլ ատրիբուտները, ոչինչ չէր վկայում այն մասին, որ այդ մարդիկ, որոնց ազգանունը նախկինում եղել է Բեն Օհանյան, հայեր են։ Մեր ծնողների այն հարցին, թե արդյոք նրանք գիտեն ինչ է պատահել քաղաքի մյուս հայերի հետ և ինչու է այժմ մնացել ընդամենը 3 ընտանիք, պարավտիկինը, տանտիրոջ մայրը, տխուր բարձրացրեց ձեռքերը, ցույց տալով մեզ ափերը և հաստատ ասաց. «Ես չգիտեմ, թե ինչպես է դա պատահել»։ Եվ միայն հետո, երբ մենք վերադարձանք Ամերիկա, իմացանք, որ տանտիրոջ հայրը այն հայերից է, ով թուրքերին է հանձնում իր հայրենակիցներին։ Պարզվեց, որ ոսկու և համատանգության երաշխիքների համար Բեն Օհանյանը շրջում էր թուրք ժանդամների հետ, ցույց տալով, թե որտեղ էին թաքնված մյուս հայերը։ Նա մարզվանում իր ժողովրդի դահիճներից մեկն էր։ Այդ ժամանակ էլ Մոնտեն հասկացավ, որ հայ լինելը քիչ է, պետք է նաև հավատարիմ լինել սեփական ժողովրդին։ Այս ճանապարհորդությունը խորը հետք թողեց եղբորը սրտում։ Եվ դեռ երկար ժամանակ նրա աչքերում լքված եկեղեցու, խլված տների, թրքացված հայերի կերպարն էր։ Մեծ անարդարության գիտակցումն էր, որը բռնկեց Մոնտեի ցանկությունը խորամուխ լինել Հայաստանի պատմության և մշակույթի մեջ։ Եղբայրս գրեթե դուրս չէր գալիս գրքերից,
Նա հայտնաբերում էր ամենահազվագյուտ հանրագիտարանները, որոնցում անգամ մեկ կաթիլ տեղեկատվություն կար իր ժողովրդի մասին։ Գիշեր ցերեկ դպրոցում և տանը նա ընկղմված էր պատմության աշխարհի մեջ, մի ժողովրդի աշխարհի մեջ, որի մի մասը նա այդքան ցանկանում էր դառնալ։ Այդ հետաքրքրությունը Մոնտեի մեջ սեր է սերմանել գրքերի և ուսման հանդեպ, իսկ նրա բնական ճանասիրությունը թույլ էր տալիս զգալի արդյունքների հասնել դպրոցում։ 15 տարեկանում իր դպրոցական հաջողությունների համար Մոնտեն հնարավորություն ստացավ մեկնել Ասիայի երկրներ, որտեղ նա կարող էր շարունակել ուսումը։ Նա եղավ բազմաթիվ երկրներում՝ Վիետնամում, Թայլանդում, Մալազիայում և Հարավային Կորեայում, բայց նրա երիտասարդ տարիների մեջ առանձնահատուկ տեղ է զբաղեցրել Ճապոնիան։ Մոնտեն հետաքրքրվեց այս արևելյան երկրի մշակույթով, սկսելով զբաղվել մարտարվեստի ուսուցմամբ։ Մարտարվեստի երեկոյան պարապմունքներին ու ոստիկանների հետ մենամարտեր ամրապնդեցին երիտասարդ Մոնտեի բնավորությունը։ Կարատեն և սուսերամարտը թույլ տվեցին նրան գործնականում սովորել ըմշամարտի փիլիսոփայության նրբությունները, իսկ Հարավային Կորեայի 50 կվան սատաճարի մեդիտացիաները ներքին ներդաշնակություն բերեցին Մոնտեի համար։ Մոնտեսանը, ինչպես նրան անվանում էին Տոկիոյում, նույն ինքը, Կոմահենջին, ինչպես նրան կոչում էին Սեուլի վանականները, որոշեց վերադառնալ Ամերիկա, չնայած իր սենսեյների և հոգևոր ուսուցիչների մնալու և ուսումը շահունակելու հորդորներին։ Եղբայրս զգում էր, որ թեև Ասիայում կարող է խաղաղություն գտնել իր հոգում, բայց տուն գնալու երկար ճանապարհ ունի, և նույնիսկ այն ժամանակ նա գիտեր, որ այս աշխարհում իրեն սպասում էին բազմաթիվ փորձություններ, որոնցում կկարողանար ցույց տալ այն հմտությունները, որոնք ձեռք էր բերել այստեղ։ Մոնտեին սպասում էին հասուն կյանքը և հասուն որոշումները։ Հայրենիքն էր սպասում նրան։